Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2025 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտի արտադրությամբ զբաղվող Grand Tobacco սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 45 միլիարդ 943 միլիոն 380 հազար դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 42 միլիարդ 260 միլիոն 753 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 3 միլիարդ 682 միլիոն 627 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 3 միլիարդ 4 միլիոն 597 հազար դրամ շահութհարկի գծով է վճարել, 1 միլիարդ 86 միլիոն 534 հազար դրամ եկամտային հարկի գծով, 11 միլիարդ 81 միլիոն 550 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 30 միլիարդ 337 միլիոն 756 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 432 միլիոն 943 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։